Hello and welcome. Բարև ձեզ։ Այսօր մեր հյուրն է գերմանացի հետազոտող դոկտոր Դավիթ Լոյպոլդը։ Ուսումնասիրության թեմատիկան է հետխորհրդային եւ եվրասիական երկրների քաղաքական կարգը, պետականությունը, սահմաններն ու ինքնիշխանությունը, հատկապես հարավային Կովկասն իր վիճելի տարածքներով։ Նրա հետազոտությունը ներառում է քաղաքական աշխարհագրությունը, միջազգային հարաբերություններն ու տարածաշրջանային ուսումնասիրությունները։ Դոկտոր Լոյպոլդը քննում է, թե ինչպես է իշխանությունը ձևավորվում այն վայրերում, որտեղ փաստացի վերահսկողությունը, միջազգային ճանաչումը եւ առօրյա կառավարումը հստակորեն չեն համընկնում։ Դոկտոր Լոյպոլդ, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Thank you, it's a pleasure. Ուրախ եմ այստեղ լինելու համար։ Հաշվի առնելով հիշողության եւ տարածության հատման վերաբերյալ ձեր ընդարձակ հետազոտությունը, ինչ կասեք։ Ինչպես է Հայաստանի հետ խորհրդային հետագիծն ազդել հայերի, իրենց պատմական հայրենիքի մասին պատկերացումների, ընկալումների ու վերհուշի ձևով այն ներկայացնելու վրա։ Yeah, thanks a lot. That's of course a very broad question. I think that in order to Շնորհակալ եմ։ Սա իհարկե շատ համապարփակ հարց է։ Կարծում եմ, այս հարցին պատասխանելու համար շատ օգտակար կլինի դիտարկել ավելի լայն համատեքստը։ Պետք է ուսումնասիրել նաև խորհրդային հետագիծը, քանի որ կարծում եմ դրանք փոխլրացնում են իրար։ Երբ նայում ենք 20-րդ դարի պատմությանը, ընդհանուր առմամբ տեսնում ենք երկար գործընթաց։ Այն ուղղված է Հայաստանի որոշ տարածքի ամրագրման գաղափարին։ Եթե դիտարկում ենք ցեղասպանությանը նախորդող ժամանակաշրջանը, փաստորեն տեսնում ենք մեկ այլ, եթե կարելի ասել, ինքնության կազմաձևում, որն ավելի գերիշխող է։ Դա վերաբերում է համեմատաբար ցրված համայնքների ինքնությանը, որտեղ հայկականությունը տարածվում է Հնդկաստանի Մադրասից մինչև Իտալիայի Վենետիկ քաղաք։ Կարծում եմ 20-րդ դարում տեսնում ենք հայկականության տարածքային յուրատեսակ ամրագրում։ Այս առնչությամբ տեսնում ենք երկու համեմատաբար տարբեր եւ մրցակցող ինքնությունների ձևավորում։ Մի կողմից ունենք հայ եզրույթը որպես ավելի էթնիկ կարգ, որը կապվում է նաև ազգայնության խորհրդային եզրույթի հետ։ Մյուս կողմից տեսնում ենք մեկ այլ ենթակարգ, որն ավելի շատ կապվում է տարածքապես ամրագրված ինքնության գաղափարի հետ։ Դա ավելի շատ նման է հայաստանցիությանը, որոշ տարածքներում հայ լինելու զգացողությանը։ Եվ իմ կարծիքով սա դեռևս հիմնական պարադիգմն է, որը ձևավորում է նաև ինքնության կերտումը Հայաստանի հետ խորհրդային ժամանակաշրջանում։ that informs also identity formation in the post-Soviet period in Armenia. Drawing on your research Հիմնվելով հետ սոցիալիստական Երևանի վերաբերյալ ձեր հետազոտության վրա, ինչպես է այսօր խորհրդային քաղաքի ճարտարապետական եւ մշակութային ժառանգությունը շարունակում ձևավորել ժամանակակից հայկական ինքնությունը եւ հանրային տարածքի օգտագործումը։ Well, yeah, thanks a lot. Yeah, this ties in much more with my more recent research on specific. Շնորհակալ եմ հարցի համար։ Սա շատ ավելի սերտ է կապված խորհրդային քաղաքների, մասնավորապես Երևանի եւ Բիշկեկի կյանքի եւ հետխորհրդային կյանքի վերաբերյալ իմ վերջին հետազոտության հետ։ Կարծում եմ կա առնվազն երկու մակարդակ, որով կարող ենք դիտարկել այս հարցը։ Մի կողմից, եթե այն հակադրենք այլ երկրների, մասնավորապես Բալթյան երկրների կամ Ուկրաինայի հետ, ապա մենք չունենք ապակոմունիզացման հստակ քաղաքականություն կամ նման որևէ բան։ Այսպիսով ընդհանուր առմամբ կասեի, որ խորհրդային դարաշրջանի ենթակառուցվածքների հետ առօրյա շփումը շատ ավելի անուղղակի է եւ ավելի քիչ քաղաքականացված։ Կարծում եմ այստեղ ունենք մի երևույթ, որը տեսնում ենք նաեւ հետխորհրդային տարածքի այլ համատեքստերում, ինչպես Կենտրոնական Ասիայում, որը ես կանվանեի ավելի լուռ կամ անխոս յուրացում։ Այսինքն խորհրդային դարաշրջանի ենթակառուցվածքները, հանրային տրանսպորտը, թատրոնները, կինոթատրոնները շարունակում են օգտագործվել, բայց դրանք պարտադիր չէ, որ ընկալվեն որպես խորհրդային։ Այսպիսով սա շատ է տարբերվում հետխորհրդային տարածքի այլ մասերից, որտեղ խորհրդային դարաշրջանի ենթակառուցվածքները հիմնովին քաղաքականացված են։ Միևնույն ժամանակ, սակայն դրանք կարող են նաև երևալ որպես խորթ ենթակառուցվածքներ։ Կարծում եմ նման օրինակ կարող է լինել Կասկադը, որն օգտագործում ենք։ Հենց այսօր օգտվեցի դրանից, իջնելով Ազատության պողոտայից, որտեղ ապրում եմ։ Բայց շատ հետաքրքիր է, երբ մտածում ենք շուկայական տնտեսության սեփականաշնորհված միջավայրում գտնվող ենթակառուցվածքի մասին։ Փաստորեն շատ դժվար է պատկերացնել նման Կասկադի կառուցումը։ Կարող եք պատկերացնել, այս բոլոր անհատական մասնավոր հողակտորներով կզիջեր այս կատարյալ համայնապատկերային դիրքում, հանրության համար կառուցվելիք ինչ-որ բանի համար։ Այսպիսով շատ հետաքրքիր է նաև, որ մենք օգտագործում ենք որոշակի ենթակառուցվածքներ, բայց չենք մտածում, թե որքանով է դրանց ի հայտ գալը կապված տնտեսական տարբեր մոդելների հետ։ Կարծում եմ կա մեկ այլ մակարդակ, այն է, թե ինչպես է հանրապետությունում խորհրդային ճարտարապետական ոճը ձևավորում նաև հայկականության որոշակի ընկալում այսօր։ Կարծում եմ դա իհարկե կապված է Թամանյանի, Պունյաթյանի եւ նրանց նեոհայկականության ոճի հետ, ինչը շատ հետաքրքիր է, քանի որ նրանք արմատավորեցին հատկապես ներկայիս եւ 20-րդ դարի ճարտարապետությունը հելլենական հռոմեական ժառանգության մեջ։ Մինչ Թամանյանը մասնավորապես Երևանը այս իմաստով շատ ավելի արևելյան ոճի քաղաք էր։ Կարծում եմ կա այս հետաքրքիր ու գիտակցված փոփոխությունը, ճարտարապետորեն կերտելու հայկական ինքնություն, որը կապվում է հելլենական հռոմեական ժառանգության հետ։
Հետաքրքիր է տեսնել, ինչպես է ճարտարապետությունը դեռևս ձևավորում մարդկանց ընկալածը։ Maybe people how we see each other. You mentioned about your current research. Դուք նշեցիք ձեր ընթացիկ հետազոտության մասին Երևանի եւ Բիշքեկի միջև։ Ինչու հատկապես այս երկու քաղաքները։ Ինչն է ընդհանուր նրանց միջև։ Like, why these two? Well, there is a kind of pragmatic and a, let's say, more methodological question. I didn't specifically... Այստեղ կա մի կողմից գործնական, մյուս կողմից ավելի մեթոդաբանական հարց։ Ես հատուկ չեմ ընտրել այս երկու քաղաքները, որովհետև կարծում եմ դրանք ամբողջովին նման են։ Ընտրել եմ երկու քաղաքներն էլ, քանի որ հետաքրքրված էի մի բանով՝ դիտել խորհրդային դարաշրջանի քաղաքայնությունը ոչ կենտրոնից։ Կարծում եմ այս առումով եւ Հայաստանի եւ Ղրղըզստանի մայրաքաղաքները հետաքրքիր են։ Հայաստանը, ինչպես գիտենք, խորհրդային դիտխոսակիր ամենափոքր հանրապետությունն էր, իսկ Ղրղըզստանը Մոսկվայից ամենահեռուն էր։ Այսպիսով ինձ համար շատ հետաքրքիր էր նաեւ ուշադրությունը Սանկտ Պետերբուրգից, Կիևից, Մոսկվայից տեղափոխելը, բայց ինձ ավելի հետաքրքրում էր, թե ինչ տեսք ունի սոցիալիստական քաղաքում ապրելու փորձառությունն իր հետխորհրդային կյանքում, եթե դրան նայես ոչ թե կենտրոնի, այլ այն ժամանակ ծայրամասային ընկալվող շրջանների միջոցով։ Սա ինչ որ իմաստով կրկնօրինակում է, քանի որ գրքի վերնագիրն իրականում հեգնական ակնարկ է Ջեյն Ջեյկոբսի ամերիկյան մեծ քաղաքների մահն ու կյանքը գրքին։ Մտածեցի լավ, փոխանակ կենտրոնանալու մեծ քաղաքների վրա, գուցե ավելի հետաքրքիր լինի կենտրոնանալ քաղաքայնության ավելի համեստ կողմերի վրա եւ տեսնել, թե ինչպես այնտեղ բացահայտվեց հենց սոցիալիստական քաղաքայնության գաղափարը։ Այսպիսով սա պատճառներից մեկն էր։ Ավելի գործնականը իհարկե այն է, որ նախորդ հետազոտությանը շնորհիվ ես հայերեն եմ խոսում, ինչ օրինակ չէի կարող ասել Վրաստանի դեպքում, այնպես որ պարզ է, որ Կովկասում կկենտրոնանա Երևանի վրա։ Փաստացի սա է պատճառը։ Yeah, that's basically the answer. From a special Տարածական տեսանկյունից ինչ դեր են խաղում այս ֆիզիկական միջավայրերը հայկական պատմական հիշողությունը կամ պահպանելու, կամ ակտիվորեն վերաձևավորելու գործում։ Yeah, I think that's very interesting. This is something I think that particularly ties in a lot more with my questions that I... Կարծում եմ շատ հետաքրքիր է։ Սա ավելի շատ վերաբերում է այն հարցերին, որ ուսումնասիրել եմ իմ առաջին գրքում։ Ուսումնասիրել եմ հայկական ճարտարապետական ժառանգությունը, հետխորհրդային կյանքը, ինչպես նաև ներկայիս Թուրքիայի արևելյան մասում, Վանա լճի շրջանում հայերի մասին պատմությունները։ Ես մշակեցի երկու հասկացություն, որոնք շատ կարևոր են հիշողության ձևավորման մեջ տեղական տարածքի դերը հասկանալու համար։ Այն է մի կողմից մնեմոնիկ սահման, մյուս կողմից խորթ հայրենիք։ Փորձեցի առանձնացնել հատկապես այս երկու հասկացությունները։ Մնեմոնիկ սահմանով փորձեցի նկարագրել այն երևույթը, որը տեսնում են 20-րդ դարում։ Բազմաթիվ պետություններ գործելով մոդեռնիստական պարադիգմի ներքո տեղական տարածքն ընկալում են որպես մի տեսակ տաբուլա ռասա, որի վրա կարող ես արձանագրել քո նոր էթնոազգային պատումները։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ տեղական տարածքն այդ ամենին դիմակայուն է։ Տեսնում ենք, որ բազմաթիվ մակարդակներում տեղական տարածքը պահպանում է անհետացած այլի հիշողությունը, որը տեսնում ենք հայերի դեպքում ցեղասպանությունից հետո։ Որտեղ ենք սա տեսնում։ Ամենաակնհայտը Վանա լճի շրջանում եւ դրա սահմաններից դուրս ցրված հայկական ավերակների մասին է խոսքը, որտեղ անցկացրել եմ իմ հետազոտությունը։ Կարծում եմ ավելի հետաքրքիր է, որ կայունություն ունենք նաեւ տեղանվանաբանության մակարդակում։ Իմ դաշտային աշխատանքի ընթացքում, որը կատարում էի Բաղեշում, Բիթլիսում եւ Մուշում, Մուշի բնակիչները դեռևս հիշատակում էին այն բլուրը, որտեղ կանգնած էր մանգավանքը։ Մանգավանքից ոչինչ չի մնացել, բայց բլուրը քրդերենում դեռ կոչվում է Թեփեհի դեր, ինչ թարգմանվում է որպես եկեղեցու բլուր։ Շատ հետաքրքիր է, երբ տեսնում ենք, որ նույնիսկ եթե նյութական մնացորդներն ամբողջությամբ անհետանում են, կարող ես անվանման մակարդակում դեռևս պահպանել այդ հիշողությունը։ Սա ճիշտ է հատկապես գյուղերի անվանումների դեպքում։ Կարծում եմ նաև շատ հետաքրքիր է, որ երբեմն նույնիսկ նոր թուրքացված գյուղանունները դեռևս պահպանում են հայերենի տրամաբանությունը։ Օրինակ կա մի գյուղ, որի անունը Խմելու ջուր էր, իսկ այսօր թուրքերենում կոչվում է Թաթլը Քայնակ։ Թաթլը Քայնակ բառացի նշանակում է խմելու ջուր։ Այսինքն տեսնում ենք նույն տրամաբանություն, որը շարունակում է գործել։ Զուտ ֆիզիկական իմաստով սա մի փոքր դուրս է գալիս տարածականից։ Եթե լեզուն եւս հասկանանք որպես դիսկուրսիվ տարածք, ապա կտեսնենք, որ որոշակի բարբառներ պահպանում են նաև որոշ տարրեր։ Այս դեպքում մասնավորապես թուրքերենում Բիթլիսի բարբառը պահպանում է հայերեն բազմաթիվ բառեր, որոնք այսօր էլ օգտագործվում են։ Մարդիկ կարող է չգիտեն դրա մասին։ Այսպիսով կարծում եմ կան տարբեր մակարդակներ, որտեղ տեղական տարածքն իրականում պահպանում է անհետացած այլի հիշողությունը, եւ դա կապվում է մյուս հասկացության հետ, որը խորթ հայրենիքն է։ Փորձեցի նկարագրել այս շատ մտահոգիչ իրավիճակը, որ մի կողմից մարդիկ մեծանում են որոշակի տարածքում, որն ընկալում են որպես տուն, բայց միևնույն ժամանակ այս վայրում տեսնում են նաև այլի մնացորդները։ Դրանք հիշեցնում են, որ սա միայն քո տունը չէ։ Կարծում եմ սա եւս շատ հետաքրքիր երևույթ է, որ տեսնում ենք։
also a very interesting phenomenon that we can see. In what ways has Ինչ ձևերով է խորհրդային իշխանությունից անկախ պետականության անցումը հիմնովին փոխակերպել կոլեկտիվ հիշողության ձևավորման եւ ազգաշինության գործընթացը Հայաստանի Հանրապետությունում։ Republic of Armenia? Oh yeah. There are of course many things which can be Իհարկե կան շատ բաներ, որ կարելի է ընդգծել այս առնչությամբ։ Կարծում եմ երկու բան թերևս ամենաարդիականն են։ Նախ Հայաստանի Հանրապետության ձևավորման հետ կապված նկատի ունեմ ոչ թե առաջին, այլ Հայաստանի երկրորդ հանրապետությունը։ Փաստորեն տեսնում ենք Ղարաբաղյան պատերազմը եւ Ղարաբաղյան առաջին պատերազմում տարած հաղթանակը, որպես հիմնական ամենաառանցքային հատկանիշ, որը ձևավորեց անկախության վաղ շրջանի ինքնությունը։ Կարծում եմ դա տեղի ունեցավ երկու մակարդակներում։ Մի կողմից պատումը ավելի ողբերգական պատումից ցեղասպանությունից տեղափոխվեց դեպի այլ պատում, որն ավելի կենտրոնացած էր Ղարաբաղյան առաջին պատերազմում տարած հերոսական հաղթանակի վրա։ Սա շատ հետաքրքիր է, որովհետև այս կետից սկսած մենք տեսնում ենք շատ հստակ տարանջատում։ Անջատում Սփյուռքում ավելի գերիշխող պատմությունից, որը դեռևս կենտրոնացած էր կորուսյալ երկրի գաղափարի վրա, ինչպես կորուսյալ հայրենիքը ներկայիս Թուրքիայում։ Մյուսը հայկական պատում Հայաստանի Հանրապետությունում, որն ուղղված էր հաղթանակի հիշատակմանը, քան ողբերգությանը։ Կարծում եմ սա շատ հետաքրքիր է։ Մյուս, որը ճիշտ է ոչ միայն Հայաստանի, այլև Ադրբեջանի համար համակեցության պատմության յուրատեսակ մարգինալացումն է։ Օրինակ շատ հետաքրքիր է, որ դեռևս 1950-ական թվականներից մինչև Խորհրդային Միության փլուզումը մենք ունեինք հայերեն ամսագիր ադրբեջանական գրականության մասին, որը ղեկավարում էր Շուշիում ծնված հայ բանաստեղծը։ Նույնը տեսնում են նաև մյուս կողմում։ Օրինակ ադրբեջանցի գրող Միրզա Իբրահիմովը, որը շատ ակտիվ էր նաև հայ-ադրբեջանական մշակութային փոխանակում ամրապնդելու գործում։ Այսպիսով սրանք բաներ են, որոնք միանշանակ շատ մարգինալացվեցին հետխորհրդային շրջանում եւ որոնք գուցե միայն այժմ աստիճանաբար նորից տեսանելի դարձան։ Ըստ իս, ողբերգության հիմնական նշանակությունը տարամիտումն է, ցեղասպանության պատումից դեպի հաղթանակի հիշատակում, գոնե մինչև Ղարաբաղյան երկրորդ պատերազմը։ Of tragedy, of genocide, towards that of a remembrance of victory, I think, at least until, of course, the Second Karabakh War. Ինչպես է խորհրդային վարչակարգի կողմից հայկական հարցի յուրահատուկ շրջանակումը հաստատել լրության կամ վերակազմավորման մեխանիզմներ Օսմանյան անցյալի առնչությամբ։ Okay. I think with regard to the Soviet, we have to see this, of course, in a larger time perspective. Կարծում եմ խորհրդայինի առնչությամբ սա պետք է դիտել ժամանակային ավելի լայն կտրվածքով։ Այսպես, երբ նայում ենք հայոց ցեղասպանության 50-րդ տարելիցին եւ Ծիծեռնակաբերդի կառուցմանը նախորդող ժամանակաշրջանին, տեսնում ենք մի բան, որը կարող ենք անվանել հիմնարար ինստիտուցիոնալ լռություն։ Այստեղ այնտեղ ունենք պատումների որոշ բեկորներ, որոնք ինչ որ իմաստով շրջանցում են խորհրդային գրաքննությունը։ Կարող ենք հիշել օրինակ Եղիշե Չարենցի եւ նրա դանթեական առասպելի մասին եւ ցեղասպանության ուղղված մյուս լուրջ հիշատակությունների մասին։ Կարող ենք այստեղ հիշել նաև Գուրգեն Մահարու ինքնակենսագրական որոշ գրվածքներ, բայց սրանք շատ ցրված են, քանի որ ունենք միանշանակ ինստիտուցիոնալիզացված լռության քաղաքականություն։ Սակայն հատկապես 1960-ական թվականներից սկսած եւ ապա հատկապես 50-րդ տարելիցով պայմանավորված, որը ոգեկոչվեց խորհրդային Հայաստանում, տեսնում ենք հիմնարար տեղափոխություն։ Այս թեմաներն ավելի շատ են բարձրաձայնվել խորհրդային ժամանակաշրջանում։ Այս իմաստով նույնիսկ կասեի, որ խորհրդային ժամանակաշրջանը, սկսած 1960-ական թվականներից մինչև անգամ հետխորհրդային ժամանակաշրջանը, ընդհանուր մինչև Ղարաբաղյան երկրորդ պատերազմում կրած պարտությունը, փաստորեն շատ ավելի ընդհանուր բաներ ունեն։ Այսպիսով երկու դեպքում էլ այս թեման շատ կարևոր է։ Թեման նաև կարևոր է արդարության որոնման պայքարի առաջնահերթությամբ։ Ավելի հետաքրքիրն այն է, որ այժմ Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո տեսնում ենք ավելի շատ յուրատեսակ ամնեզիա կամ այս թեմաներից յուրատեսակ շեղում։ Բայց վստահ չեմ, արդյոք դրանք ունեն խորհրդային ժամանակաշրջանի հետ որոշակի շարունակականություն, քանի որ ինչ որ իմաստով ուժ խորհրդային ժամանակաշրջանը կարծես ավելի շատ էր բարձրաձայնում այս թեմաները, քան հայկական ներկայիս քաղաքականությունը։ How did the reality Ինչպես է ժամանակակից Թուրքիայում թաքնված կամ ծպտյալ հայերի ինքնության իրողությունը մարտահրավեր նետում հայկական ինքնության էապաշտական համասեռ պատումներին, որն ավանդաբար պաշտպանում են եւ հանրապետությունը, եւ Սփյուռքը։ That's super interesting, yeah. Of course, I mean, in some sense, Islamist Armenians at first glance. Սա չափազանց հետաքրքիր է։ Իսլամացած հայերն առաջին հայացքից ինչ որ իմաստով կարող են թվալ յուրատեսակ ու բացառիկ խումբ, որպես անոմալիա, բայց երբ մի փոքր ավելի խորն ենք նայում, տեսնում ենք, որ այս հիբրիդային ինքնությունները, որտեղ ամեն ինչ մշուշոտ է, բնորոշ են ոչ միայն հայերին, այլև աշխարհագրորեն այս տարածքներում ապրող տարբեր խմբերի պատմությանը։ Օրինակ իմ առաջին հետազոտություններից մեկը վերաբերում էր թուրքախոս հայերին, Ադանայի եւ Քոզանի շրջաններից։ Նրանք փաստորեն թուրքերեն էին խոսում ցեղասպանությունից առաջ։ Շատ հետաքրքիր էր տեսնել, որ որոշ հայ համայնքներում, մասնավորապես Կիլիկիայում,
Հայկականությունը ցույց տվողը ոչ թե լեզուն էր, այլ կրոնը։ Մյուս կողմից ունենք հակառակը։ Երբ խոսում ենք համշենի մասին, ունենք քրիստոնեական ինքնության բացակայություն, բայց մյուս կողմից հայկականությունն ունենք լեզվական մակարդակում։ Այսպիսով այս հիբրիդային ինքնություններով տեսնում ենք, որ ամեն ինչ չէ, որ հստակ բանաձևված է։ Հայ լինելը չի նշանակում լինել առաքելական եկեղեցու հետևորդ հայ եւ խոսել հայերեն։ Եվ սա իհարկե վերաբերում է ոչ միայն հայերին, այլև այլ խմբերի համար։ Կարող ենք նշել օրինակ թուրքախոս կարամանների հույների մասին, որոնք բնակվում էին ներկայիս Կարամանի շրջանում։ Կարծում եմ ինձ համար այս դեպքում ամենահետաքրքիր խումբը թերևս Տրանսիլվանիայի հայերն են։ Այստեղ հայերին հունգարերենով դեռևս կոչում էին Արմենի Վարաս, ինչը թարգմանվում է որպես Արմենոպոլիս, այսինքն հայերի քաղաք, որտեղ ապրում են հայեր։ Նրանք եւ կաթոլիկ են, եւ մագիառացված, այսինքն հունգարախոս։ Ուրեմն ինչ որ իմաստով նրանք զուրկ են հայկական ինքնության երկու հիմնական հիմքերից՝ առաքելական եկեղեցու հետևորդ քրիստոնյա լինելուց ու հայերեն խոսելուց։ Սակայն նրանք իրենց համարում են հայ։ Կարծում եմ սա մեզ շատ բան է ասում ոչ միայն հայկական ինքնության, այլ առհասարակ ինքնության ընկալման բարդության 20-րդ դարում մարդկանց էթնոազգային գծերով հաստատված կարգերի մեջ դասակարգելու անհնարինության մասին։ Այսպիսով տեսնում ենք, որ այս նախաազգային գաղափարները շատ ավելի մշուշոտ են, եւ կարծում եմ դա ամենահետաքրքիր մասն է։ That's, I think, the most interesting part. You have advocated for Հիշողության ձեր ուսումնասիրություններում դուք պաշտպանել եք զուտ ազգային շրջանակներից դուրս գալու գաղափարը։ Մեթոդաբանական ինչ առավելություններ է տալիս բազմակողմանի մոտեցումը հայկական բարդ փորձառությունները վերլուծելու համար։ Yeah, thanks. Yeah, exactly like the notion that I Շնորհակալություն։ Ինչպես նախորդ միտքը, որ բերեցի իմ առաջին գրքից, բազմակոլեկտիվ հիշողություններ, որն ավելի շատ կապվում է հիշողության եւ կոլեկտիվ պատկանելության շուրջ քննարկումների հետ։ Կարծում եմ հիմնական առավելություններից մեկն այն է, որ դա օգնում է մեզ հարցերը տարբեր կերպ ձևակերպել։ Եթե հետևում ենք հիշողության ազգային շրջանակման մեթոդաբանությանը, սովորաբար հանգում ենք հետևյալ հարցերին. ինչպես են հիշում գերմանացիները, ինչպես են հիշում թուրքերը, ինչպես են հիշում հայերը։ Տեսնում ենք, որ այս յուրահատուկ շրջանակումն իրականում այնքան էլ չի համընկնում այն բարդ իրողություններին, թե ինչպես են մարդիկ հիշում։ Դա այն է, ինչ փորձում եմ ցույց տալ իմ հետազոտության մեջ։ Մենք որպես մարդ հիշում ենք նաև պատմություններ ենք պատմում ոչ թե հիշելու համար, այլ այդ պատմությունների միջոցով որոշակի խմբերի հետ կապվելու, դրանց հետ կապ լինելու համար։ Այս խմբերը միայն ազգային չեն։ Իհարկե կան նաև ազգային խմբեր, ինչպիսիք են հայերը, գերմանացիները, թուրքերը, հույները։ Դա վերաբերում է նաև ուրիշ խմբերի։ Այսպիսով մեր հիշելու ձևը գուցե կապված է նաև սերնդային պատկանելության հետ։ Այսինքն մենք կիսում ենք հիշողություններ, որոնք վերաբերում են մի սերնդի, ծնված ինչ-որ ժամանակաշրջանում, որը գուցե խորհրդային միության փլուզումն է, գուցե պատերազմական մի շրջան։ Իհարկե ունենք նաև այլ խմբեր ևս։ Այսպիսով ունենք ընտանիքը, կարող ենք հիշել որոշակի պատմություններ, որոնցով կիսվում ենք եւ ցուցադրում ընտանիքի ինքնությունը, որը ինչ-որ իմաստով կարող է նաև հատվել ազգային պատմություններին։ Աշխարհայացների ուսումնասիրման մակարդակում տեսնում ենք, որ նույնիսկ մեկ երկրի սահմաններում տարբեր խմբերի կողմից նույն իրադարձությունը տարբեր ձևերով են հիշում։ Օրինակ, երբ դիտարկում ենք Թուրքիայի քրդական բնակչությանը, նկատեցինք, որ շատ քրդերի կողմից հայերին հիշելու ձևը մեծապես կախված էր նրանց քաղաքական աշխարհայացքից։ Քրդական շարժման հետ սերտ կապեր ունեցող քրդերը մեծապես սնվում էին աշխարհիկացված սոցիալիստական պատմություններից, ունեին հայ բնակչության հետ համակեցության հիմնովին տարբեր եւ ավելի դրական ընկալում։ Նրանք նաև չէին խուսափում խոսել ցեղասպանության ընթացքում քրդերի կողմից կատարված հանցագործությունների մասին։ Մինչդեռ կրոնական դաստիարակություն ունեցող խմբերը հաճախ դժկամությամբ էին նայում նույն հարցին, որովհետև որոշակի կապ էին զգում անցյալի հետ։ Ինչպես գիտենք, 1915 թվականին կային նաև տեղացի բազմաթիվ հոգևորականներ, այսինքն Ումմայի կրոնական ներկայացուցիչներ, ովքեր ակտիվ դեր խաղացին ցեղասպանության իրականացման գործում։ Հոգևորականների դեպքում այդ մարդիկ պաշտպանողական կեցվածք էին ընդունում, փորձում են յուրովի պաշտպանել նրանց իրականացրած քաղաքականությունը։ Այսպիսով հիշողությանն ավելի բազմակոլեկտիվ կերպով նայելով, մենք տեսնում ենք, թե ինչպես է որոշակի պատմական իրադարձություն հիշվում ի հակադրություն ազգային հիշողության։ In contrast to this more kind of, rigid categories of, national memory. What do you consider to be the most Ըստ ձեզ, ո՞րն է միջազգային գիտական իդեոլոգիայի շրջանում հայերի ժամանակակից պատմության մասին ամենատարածված սխալը։ Հիշողության, տեղահանության եւ քաղաքային փոխակերպման վերաբերյալ ո՞ր թեմաներն են մնում դեռևս չհետազոտված կամ թերի ուսումնասիրված։ Well, wide question. Of course, I do not now to claim to have an overview about every single work ever written. Դա ընդգրկուն թեմա է։ Իհարկե, ես հիմա չեմ պնդում, թե ունեմ ընդհանուր պատկերացում միջազգային գիտական իդեոլոգիայի մեջ արված հետազոտական աշխատանքների մասին։ Կան տարբեր կարծիքներ, բայց կասեի, որ ուղղություններից մեկը, որը փոփոխության ենթակա է ու դեռևս բավական տարածված է, այն է, որ հայերը հիմնականում ներկայացվում են որպես пассив զոհ։ Այս մոտեցումը կա ոչ միայն հայերի, այլև շատ ազգերի հանդեպ։ Նմանատիպ հարցեր
հարցերը շրջանառվում են պատմականորեն համեմատաբար պասիվ ազգերի վերաբերյալ, որոնք հիմնականում եղել են մրցակցող տարբեր կայսրությունների քմահաճության ու ողորմածության ներքո, լինի դա Օսմանյան կայսրությունը, ցարական Ռուսաստանը կամ ղաճարական կայսրությունը, բայց կարծում եմ շատ հետաքրքիր է։ Մեջբերենք Կարլ Մարքսի հրաշալի միտքը. մարդիկ ստեղծում են պատմություն, բայց այն չեն ստեղծում իրենց ընտրած պայմաններում։ Կարծում եմ տեղին է ասված։ Նույնը կարող ենք ասել նաև հայերի դեպքում։ Հայերը ստեղծում են պատմություն։ Նրանք համամասնակիցն են պատմության ձևավորմանը, բայց իհարկե ոչ իրենց ընտրած պայմաններում։ Կան այս սահմանափակումները, ինչը իհարկե ճիշտ է ոչ միայն հայոց պատմության, այլև պատմության համար առհասարակ։ Իհարկե կան գիտնականներ, ինչպիսին է Ռոնալդ Սյունին, ովքեր ընդգծում են, որ այս գաղափարը, որը կա հայկական սուբյեկտայնություն։ Իմ կարծիքով այն կարելի է ավելի ընդգծել։ Սրա հետ կապված կարծում եմ այստեղ հատկապես հայերի խորհրդային հայկական նախագծին մասնակցության հարցն է։ Շատ հետաքրքիր է, որ բազմաթիվ հետազոտություններում խորհրդային ժամանակաշրջանն ընկալվում է որպես հայոց պատմությունից ամբողջությամբ դուրս։ Կարծես կա հայոց պատմություն, ապա հայոց պատմությունն ավարտվում է, կա խորհրդային ժամանակաշրջան, հետո հայոց պատմությունը շարունակվում է։ Բայց երբ նայում ենք այդ ամենին, տեսնում ենք, որ հայերն ակտիվորեն մասնակից են եղել խորհրդային պատմության կերտմանը։ Խոսքը հատկապես հետստալինյան ժամանակաշրջանի մասին է։ Կարծում եմ չափազանց հետաքրքիր է, երբ հիշում ենք օրինակ հայ գիտնականների դերի մասին, ինչպիսին Անդրանիկ Յոսիֆյանն էր, ով խորհրդային տիեզերական ծրագրի գլխավոր ինժեներներից մեկն էր։ Եվ նաև այն դերի մասին, որ ունեին Բյուրականի աստղադիտարանը կամ Խաչատուր Աբովյանը ոչ միայն Հայաստանի, այլև խորհրդային միության համար ընդհանրապես։ Այսպիսով կասեի, որ խորհրդային միության գիտության պատմության մասին դեռևս շատ բան է գրվելու, հատուկ կենտրոնանալով դրանում հայերի ունեցած դերին։ Իսկ ինչ վերաբերում է հիշողությանը, կարծում եմ որոշ խոշոր իրադարձություններին հետաքրքիր է նայել, բայց ավելի մասնավոր եւ ավելի մարգինալացված արխիվների միջոցով։ Օրինակ, երբ ուսումնասիրում ենք 20-րդ դարասկիզբը, տեսնում ենք բազմաթիվ հետազոտություններն այն մասին, թե ինչպես էին հայերն ու ադրբեջանցիները ընկալում միմյանց, բայց դրանց մեծ մասը կենտրոնացած է Թբիլիսիի, Բաքվի, Երևանի ամենամեծ քաղաքների վրա։ Կան պատմաբան Էլոդի Գավրիլովի որոշ հետազոտություններ։ Նա դիտարկում է, թե ինչպես են մարդիկ միմյանց ընկալում Ղարաբաղում, Սյունիքում։ Կարծում եմ շատ հետաքրքիր է նայել աշխարհագրորեն այս հեռավոր վայրերին, ապա նաև առաջ բերել պատմության մարգինալացված որոշ կողմեր։ Խոշոր իրադարձությունների վերականգնման ընթացքում այս եւ մարգինալացված արխիվների վրա կենտրոնանալը կարող է առաջընթացի ճանապարհ բացել հայագիտության համար։ I believe you speak some Armenian. Դուք բավական լավ եք խոսում հայերեն։ Հարցազրույցն ամփոփելու համար միգուցե ինչ-որ բան ասեք հայերեն։ Հա, իհարկե, ես կարող եմ sense ասել, որ իրականում ես այդ առաջին գիրքի ընթացքում այդ ժամանակ Հայաստանում եղել եմ եւ այդ ժամանակ էլ այսինքն հայերեն սովորում եմ, որովհետեւ շատ գյուղներում հացառույց եմ կատարել եւ դրա համար ես էլ բոցրում եմ իմ հայերեն բան չի գոտրել, որ այդքան հեշտ չի, որովհետեւ արդեն ես Գերմանիայում եմ գտնվում եւ այդքան հնարավորություն չունեմ, դրա համար ես շատ ուրախ եմ, որ այդ հնարավորություն ունեցանք ոստեղ եսին զրուցել եւ այլն եւ հուսով եմ, որ մյուս անգամ երևի մենք կարող ենք հայերեն արդեն այդ հացառույց անենք։ Շատ ավելի լավ։ Բայց ամեն պիտի մի քիչ բարավեմ։ Շատ լավ։ Thank you very much. Շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր դոկտոր Դավիթ Լոյպոլդը։